Բարի երեկո, հանդիպում փաստաբանի հետ եթերում, ես Արտուր Հայրապետյան, այսօր զրուցելու եմ Տիգրան Ղազարյանի հետ փաստաբան, բարի երեկո։ Բարի երեկո։ Թեման ինչպես պաշտպանել սեփական իրավունքները, առաջի հարցը ինչպես տարանջատել խնդիրը քաղաքացիական, քրեական թե վարչական, հա։ Սեփական իրավունքների պաշտպանության տեսանկյունից նախ եւ առաջ կարեւոր է տարանջատել, թե հարցը իր բնույթով քրեա իրավական է, քաղաքացիա իրավական թե վարչա իրավական։ Քանի որ յուրաքանչյուր քաղաքացի երբ որ հանդիպում է խնդրի, ի սկզբանե մտածում է թե պետք է գնա եւ դիմի օրինակ ոստիկանություն կամ պետք է գնա եւ դիմի դատարան։ Այո, այդպեսի միտում կա մեր։ Նայած թե ներքին համոզմունքը տվյալ անձի ոնց է ձևավորվել կամ իր բարեկամներից, հարազատներից, ընկերներից, ով որտեղ է դիմել։ Բայց նախ եւ առաջ պետք է հասկանանք թե հարցը ինչին է վերաբերում, խնդիրը ինչին է վերաբերում եւ այնուհետեւ որոշենք այն պետական մարմինը, որին որ պետք է դիմենք։ Եթե հարցը իր բնույթով քրեա իրավական է, այսինքն գտնում ենք, որ որևէ անձի կողմից տեղի ունեցել հանցագործություն, հանրային վտանգավոր արարք, այս դեպքում բնականաբար միանգամից դատարան գնալը սխալ է։ Հարցի լուծման համար պետք է դիմել ոստիկանություն, եւ այն էլ խնդրի լուծման առավել արդյունավետ տարբերակ գտնելու համար պետք է դիմել տարածքային ոստիկանություն, այն տարածքի ոստիկանություն, որտեղ որ այդ դեպքը տեղի ունեցել, այլ ոչ թե այն տարածքի ոստիկանություն, որտեղ որ տվյալ անձը բնակվում է։ Իհարկե կարող է այդ անձը ցանկացած ոստիկանության բաժանմունք դիմել, սակայն ի վերջո գործը գնալու է այնտեղ, նյութերը նախապատրաստվելու են այնտեղ, որտեղ որ դեպքը տեղի ունեցել։ Եվ լինելու է ձգձգման ինչ-որ։ Այո, ժամանակային տեսանկյունից ավելի ուշ է լինելու, ամեն դեպքում թղթաբանություն է լինելու։ Իսկ եթե ուզում է հնարավորինս հրատապ արձագանքը լինի, պետք է դիմի ճիշտ բաժին, ճիշտ բաժանմունք տվյալ դեպքում։ Եթե հարցը վերաբերում է քաղաքացիական իրավունքին, օրինակ պարտքով գումար է տրվել եւ հետ չի վերադարձվում, ապացույցն էլ առկա է։ Այստեղ ոստիկանություն դիմելու անհրաժեշտություն չկա։ Երբ որ շատ քաղաքացիներ դիմում են ոստիկանություն, նշելով, որ պարտքով գումար է վերցել եւ չի վերադարձնում, խնդրում ենք օգնեք այդ հարցում։ Այս դեպքում պետք է դիմել ոչ թե ոստիկանություն, այլ պետք է դիմել դատարան, ուղղակի գումարի բռնականացման պահանջ ներկայացնելով։ Այսինքն տվյալ դեպքում հարցի լուծման առավել հրատապ տարբերակ կարող է լինել դատարան դիմելը։ Մյուս դեպքում, եթե մենք հանդիպում ենք օրինակ վարչա իրավական հարաբերությունների ճանապարհային երթևեկության կանոնները խախտելու համար, համապատասխանաբար ակտ են նշանակել, այսինքն տուգանել են տվյալ անձին, վարչական ակտ է կայացվել։ Այս դեպքում պետք է ուղղությունը ընտրել ի սկզբանե վերադարձության կարգով բողոք ներկայացնելը, այսինքն եթե ոստիկանություն ներկայացրել, ապա ոստիկանության վերադարձ մարմնին ներկայացնել, օրինակ ոստիկանապետի անունով համապատասխան բողոքը ներկայացնել։ Եվ դրանից հետո եթե մերժում ստանան, այսինքն վերադարձության կարգով բողոքարկումը հաջողությամբ չպսակվի, նոր դիմեն դատարան իրենց իրավունքների պաշտպանության նպատակով։ Այստեղ պետք է կարևորենք նաև քաղաքացիական ու վարչական իրավունքների տարանջատումը խնդիրների տեսանկյունից, քանի որ շատ հաճախ միգուցե դրանք նույնանան, կամ օրինակ քրեական եւ քաղաքացիական։ Եթե վերցնենք թեկուզ պարտքով գումար վերցնելու իրավիճակը, եթե ի սկզբանե գտնում ենք, որ տվյալ անձը միգուցե խաբելու նպատակ է հետապնդել այդ գումարը վերցնելով, օրինակ պարտքով գումար է վերցնել, նշելով, որ կվերադարձնի ինչ-որ մի օր, սակայն հաջորդ օրը ևեթ այդ գումարը վերցնել եւ Հայաստանի Հանրապետության տարածքը լքել է անհայտ ուղղությամբ։ Բնականաբար դատարան դիմելու տարբերակը կրկին ուժի մեջ է, կարող է դիմել, սակայն ոստիկանություն դիմելու որոշակի նպատակներ, միտումներ արդեն իսկ կարող է ունենալ, հաշվի առնելով, որ տվյալ անձը ի սկզբանե իրեն խաբելու միտում է հետապնդել, նպատակ է ունեցել։ Եվ նաև պետք է ուշադրություն դարձնենք, որ յուրաքանչյուր դեպքում, երբ որ դիմում ենք պետական մարմնին, պետք է մեր դիմելու փաստը հաստատող ապացույցը մեզ մոտ առկա լինի։ Եթե դիմել ենք օրինակ ոստիկանություն հանցագործության մասին հաղորդում ենք ներկայացրել, համապատասխան կտրոնը վերցնենք։ Որ եթե դիմում բողոք ենք ներկայացրել վերադարձության կարգով կամ դատարան, ապա երկրորդ օրինակը պատճենը կնքված վիճակում տվյալ մարմնի աշխատակցի կողմից պետք է ունենանք մեզ մոտ։ Ինչու որպեսզի հետագայում լրացուցիչ բարդություն չառաջանա թե այդ գրությունը դիմում բողոքը գտնելու համար, եւ թե նաեւ հետագայում խնդիր չառաջանա ապացուցելու, որ տվյալ քաղաքացին իսկապես դիմել է պետական մարմիններին։ Մեր քաղաքացիները ինչքանով են իրավագիտակից։ Իհարկե յուրաքանչյուր քաղաքացի իրավագիտակցության իր մակարդակը ունի եւ տարբեր քաղաքացիներ, ովքեր այս կամ այն հարցով առնչվել են իրավաբանների հետ, փաստաբանների հետ, դատական գործընթացների հետ, իրենց իրավագիտակցությունը, այո, փոքրի շատ է ավելի բարձր է եւ գործընթացներին կարծեք թե տիրապետում են։ Իհարկե այսօր տարբեր մարմիններ կան, որոնք որ զբաղվում են իրավագիտակցության բարձրացմամբ, այդ թվում եթե վերցնենք դատարանները, երբ որ յուրաքանչյուր անձ դատական նիստ չունենայել դատարանում գնա եւ դատական նիստերի դալիճում ներկա գտնվի, ընդհանուր առմամբ գործընթացին կարծեք թե կտիրապետի։
1-2 դատական նիստ մասնակցելու։ Դրանից բացի տարբեր փաստաբանական գրասենյակներ եւս կան, որոնք անվճար իրավաբանական խորհրդատվություն են տրամադրում, եւ եթե անձը չի կողմնորոշվում տվյալ իրավիճակում ինչպես վարվի, պարզապես պետք է դիմի մասնագետի օգնության։ Որտեղ սովորաբար մարդիկ եւ որ խնդիրին կոնկրետ առնչվում են, այդ դեպքում են, հիմնականում դիմում փաստաբանի եւ փորձում որոշակի գիտելիքներ ձեռք բերել։ Ում դիմել, երբ պետական մարմինները թերանում են իրենց պարտականությունները կատարել։ Այս հարցը եւս կարեւոր է բարձրաբանելը, քանի որ քաղաքացիների մոտ կարծեք թե մի միտում կա, որ յուրաքանչյուր պետական մարմին, երբ որ իր աշխատանքը առերևույթ ոչ պատշաճ է կատարում, միանգամից բողոք են գրում կամ գլխավոր դատախազի անունով, կամ կառավարության անունով, կամ նախագահի անունով, որոնք որ այս կամ այն իրավիճակում մի դեպքում կոմպետենտ են լինում, մեկ այլ դեպքում կոմպետենտ իրավասու անձը չեն, որին որ պետք է բողոքը ներկայացվի։ Եթե օրինակ ոստիկանության աշխատակիցներից որևիցե մեկի կողմից թույլ է տրվել առերևույթ խախտում, որը որ տվյալ քաղաքացին ցանկանում է բողոք հարկել բարձրաձայնել, ապա հենց կարող է վերադարձության կարգով դիմել կամ զանգահարել 102 եւ իրավիճակը ներկայացնել։ Տվյալ դեպքում արդեն ոստիկանության համապատասխան աշխատակիցները արագ կարձեգանք են եւ խնդրին կփորձեն լուծում գտնել։ Եթե որևիցե մի գործողություն կամ անգործություն, որը որ կատարվել է դատանի կողմից, քաղաքացին ցանկանում է վիճարկել, եթե դատական ակտի տեսքով է, ապա պետք է վերաքննիչ դատարան կամ վճռաբեկ դատարան բողոքարկել, այսինքն դատական համակարգի կողմից կայացված որոշումները, իսկ եթե կոնկրետ դատավորի կողմից թույլ տրված խախտմանն է վերաբերում, օրինակ կարգապահական խախտման, մի իրավիճակ դատական նիստերի դալիճում պատկերացրեք քաղաքացին գտնվում է եւ գտնում է, որ դատավորը վիրավորական արտահայտություններ է թույլ տալիս իր հասցեին, ապա այս դեպքում պետք է արդեն կարգապահական պատասխանատվության ենթարկելու միջնորդություն ներկայացվի համապատասխանաբար արտահայտության նախարարին կամ կարող է ներկայացնել դատավորների ընդհանուր ժողովի, որ համապատասխան հանձնաժողովին, որն էլ որ քննարկման առարկա այդ հարցը կդարձնի, եթե կարգապահական վարույթ հարուցելու հիմքեր լինեն, արդեն հարուցումից հետո գործը կտեղափոխվի բարձրագույն դատական խորհուրդ։ Ինչպես վարվել, որ խափանման միջոցը վերացվել է, հայցի ապահովումը վերացվել է, սակայն արգելել են կատարել սահմանահատում։ Պրակտիկայում շատ հաճախ է լինում դեպքեր, երբ օրինակ ստորագրություն չհեռանալու մասին խափամիջոց է ընտրվել, քննիչի կամ դատախազի կամ դատանի կողմից վերացվում է, սակայն փաստացի կիրառությունը չի ապահովում տեխնիկական խնդիրներով պայմանավորված։ Այն որ քաղաքացին իր ձեռքում ունի խափամիջոցը վերացնելու մասին որոշում, դա դեռ չի նշանակում, որ սահմանահատումների սահմանափակումը վերացել է։ Տվյալ դեպքում պետք է հետևողական լինի տվյալ քաղաքացին եւ դիմում միջնորդություն ներկայացնի, խնդրելով, որ այդ որոշումը կատարման ուղարկվի, այսինքն համապատասխանաբար արգելանքը վերացվի նաեւ սեկտի սահմանափակումը եւս վերացվի։ Նույնը վերաբերում է նաեւ քաղաքացիական իրավական հարաբերություններում, երբ որ օրինակ ամուսնաընտանեկան վեճը գտնում է դատարանում հայցի ապահովման միջոց է կիրառվել, օրինակ երեխայի սահմանահատումը սահմանափակելու վերաբերյալ, արգելելու վերաբերյալ եւ հետագայում որոշում է կայացվել հայցի ապահովումը վերացնելու վերաբերյալ։ Այս դեպքում եւս պետք է հետևողական լինել, որպեսզի համապատասխան գրությունը հարկադիր կատարման ծառայության կամ դատանի կողմից ուղարկվի ազգային անվտանգության ծառայության համապատասխան ստորաբաժանում, որպեսզի արգելանքը վերացվի։ Հակառակ դեպքում կբախվեն մի իրավիճակի, երբ օրինակ հանգստի նպատակով կարող են լիքել Հայաստանի Հանրապետության տարածքը, սակայն տվյալ անձին արգել են նշելով, որ ձեր նկատմամբ կա սահմանափակում։ Սովորաբար նման խնդիրների այդ առնչվում ենք։ Այո, ինձ բազմաթիվ դեպքեր եղել է, որ տվյալ հարցով դիմել են։ Բնականաբար, երբ որ օրինակ օդանավի թռիչքը պետք է լինի 1 ժամից 2 ժամից, գրեթե օբյեկտիվորեն հնարավոր չի 1-2 ժամվա ընթացքում այդ գործընթացը կազմակերպել եւ արգելանքը հանել, սահմանափակումը հանել։ Եվ ստացվում է, որ տուժում են։ Ու փաստացի ստացվում է, որ չնայած դատական ակտը կա, որ արգելանք չկա այստեղ, տվյալ անձը կարող է լքել Հայաստանի Հանրապետության սահմանը, սակայն զուտ տեխնիկական խնդիրներով պայմանավորված զրկվում է լքելու հնարավորությունից եւ փաստացի կրում նաեւ նյութական, ինչպես նաեւ բարոյական վնաս։ Այո։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Այսօր այսքանը, կհանդիպենք եկող շաբաթ։